Ճանապարհները մեկ տարվա մեջ արդեն երկրորդ անգամ են քննարկման թեմա դառնում նախագահի նստավայրում։ Այժմ նախագահին հետաքրքրում են արդյունքները, ճանապարհային երթևեկության վերահսկողական համակարգեր, վճարովի ավտոկայանատեղեր, տուգանքների ծանուցում։ Այս ոլորտները մեկ տարի անց նորից դառնում են թոփ թեմա։ Այսօր եկանք այն եզրակացությանը, որ երկրի զգալի աշխատանք է կատարվել, թեև դրանից դժգոհությունները չեն քչացել։ Եթե նախորդ քննարկման գլխավոր մտահոգությունը ծառայությունների որակն էր, այս անգամ նախագահին անհանգստացնում է նոր խնդիր։ Սերժ Սարգսյանը վստահ է, որ երթևեկության վերահսկման համակարգեր տեղադրելով մասնավորը կատարել է ներդրումներ եւ այս ընթացքում կարողացել է լուծել իր ֆինանսական խնդիրները։ Այժմ ժամանակն է, որ ֆինանսական հոսքերի կառավարումն անցնի պետությանը։ Ժամանակն է, որպեսզի ողջ ֆինանսական հոսքերը կառավարվեն համապատասխան պետական եւ համայնքային կառույցների կողմից։ Ուրեմն հանձնարարական կառավարությանը լուծել այս հարցը, բնականաբար հաշվի առնելով սեփականության անձեռնմխելիությունը ու նաեւ պետության ու համայնքի շահերը։ Ես կարծում եմ, որ լուծումները կան եւ այս լուծումները նաև պետք է բերեն մատուցվող ծառայությունների որակի բարձրացման։ Կառավարության արձագանքը չուշացավ, հենց հաջորդ օրը կառավարության նիստում վարչապետը ներկայացրեց նախագահից ստացած հանձնարարականը։ Արդարադատության ու ֆինանսների նախարարությունները պետք է աջակցեն ոստիկանության ու քաղաքապետարանի Security Dream, Locator եւ Parking City Service ընկերությունների հետ բանակցությունների ժամանակ։ Ինչպես պետք է ֆիննախն օգնի, նիստից հետո մեկնաբանեց ֆինանսների նախարար Վարդան Արամյանը։ Այն միջոցները, որը տրամադրվում է մասնավորին, մի մասը գնում է համակարգի պահպանմանը եւ բարելավմանը, դա իհարկե կշարունակի գնա, որովհետեւ այդ համակարգը պետք է պահպանել, այն մասը, որը գնում է որպես շահույթ, դա մեզ մոտ կդիտվի որպես խնամքություն։ Հենց հաջորդ օրը վաղ առավոտյան նախագահի հանձնարարականները փոխանցեց նաեւ Տարոն Մարգարյանը։ Ֆինանսական, իրավաբանական եւ տրանսպորտի ոլորտների պատասխանատուներին ստեղծել աշխատանքային խումբ։ Ինչ կար 3 ու ինչ կլինի վաղը, դեռ 5 տարի առաջ Երևանում ավտոկայանատեղիներ չկային, բայց կար դրա դիմաց վճար, վարորդների ստացած գումարը մնում էր ստվերում։ Օրական 1 անգամ կայանող մարդը ըստ էության վճարում էր տարեկան շուրջ 70,000 դրամ։ Մեկ անգամից ավել կայանողը, դե պատկերացրեք, որ պատիկ անգամ, եւ դրա տրամաբանության շրջանակներում, եթե համեմատում ենք բնակչի տեսանկյունից, հիմա վճարում են 12,000 դրամ, եւ անկախ կայանման քանակից ըստ էության տարեկան այն համանախակված չէ։ Նախքան փոփոխությունները Երևան համայնքի բյուջեն հավաքում էր տարեկան 100 միլիոն դրամ, փոփոխություններից հետո 350 միլիոն դրամ։ Հիմա ժամանակն է, որ այդ գումարները համայնքային կառույցները տնօրինեն։ Աշխատանքները պետք է սկսվեն բանակցային գործընթացում եւ բնականաբար չպետք է ոտնահարեն մասնավոր ներդրողների շահերը, որովհետեւ նման ոտնահարման դեպքում որոշ հասկանում ենք, որ մենք ապագա մեր ներդրողների իմաստով խնդիրներ կստեղծենք։ Telegram բանալի բառը գրում ենք, ինքը անմիջապես առաջարկում է տարբերակները, մեզ պետք է բեռնել Telegram Messenger։ Telegram-ը էլեկտրոնային հավելված է, որը կօգնի ճանապարհային տուգանքների մասին ծանուցումները տեսնել սմարթֆոնների միջոցով։ Telegram-ով հնարավոր կլինի ստանալ նաև կատարողական բարույթ հարուցելու արգելանքի դրա չափի մասին տեղեկություններ։ SMS-ը ինքնախատեսում է ոչ թե նախորոք ուղարկել արգելանք դնելու մասին, մտադրության մասին, կատարողական վարույթին քունի որոշակի ընդհանրակարգ օրենքով կանոնակարգվող, եւ դա պիտի արվի զուգահեռ։ Պիտի որոշումը լինի որոշման մասին ծանուցելով քաղաքացու։ Համակարգի մասին նախագահին պատմեց դատական ակտերի հարկադիր կատարողի ժամանակավոր պաշտոնակատարը, ամեն ինչ սկսվեց քաղաքացիների դժգոհությունից։ Երբ որ մենք վարչական մարմնից, հատկապես ճանապարհային ոստիկանությունից ստանում ենք վարչական ակտը, որտեղ որ նշում է պարտադիր արվում, թե երբ է քաղաքացին ծանուցվել, մեծամասամբ դեպքերում, երբ որ այդ հարկադիր կատարման ծառայությունից բողոք են ներկայացնում քաղաքացին, իրենք ասում են, որ իրենք ծանուցված չեն։ Երբ որ պարզաբանում է գնում է, բայց ծանուցված է այսինչ օրը, այսինչ թվականին, ազդարար ԵՄԿ-ում տեղադրված է, հասարակության կողմից ծանուցումը շարունակում անցալվել որպես արձերն ծրարի ստացում։ Մշակել եւ կատարելագործել մեխանիզմներ ու ընթացակարգեր, որոնք կերաշխավորեն տուգանվողի պատշաճ տեղեկացումը։ Արգելանքները կիրառվում են էլեկտրոնային տարբերակով, երբեմն կիրառվում են ծանուցմանը զուգահեռ, ու քաղաքացին դրանք ստանում է, երբ արգելանքը արդեն կիրառվել է։ Telegram-ը ամեն ինչ կկարգավորի։
ինքը ստանում է ցանկացած ինֆորմացիա հարկադիր կատարման ծառայությունից։ Երբ հարուցվել վարույթը, արգելանքներ դրվել են, որ բանկն ա դրել արգելանքները, որ բանկն ա հետո հանել արգելանքները, ընդհանուր մինչև վարույթի կարճումը։ Համակարգն արդեն կա, բայց լիարժեք կաշխատի 20 օրվա ընթացքում։ Նախագահի հանձնարարականների մեծ մասը արդեն ընթացքում է, հետ հաշվարկը սկսված է։ 10 օրվա ընթացքում Security Dream, Parking City Service ու Locator ընկերությունների հետ բանակցություններից հետո ֆինանսական հոսքերի տնօրինումն ու կառավարումը պետք է անցնեն պետական ու համայնքային կառույցներին։ Մանուիրիցյան, ժամը լրատվական։